ոչի մեջ։ Բարև Կարո, ինչպե՞ս ես։ Բարև Անինաչյան, լավ, դուք։ Շատ լավ, ես ուրախ եմ, որ վերջապես մենք կարողացանք մեր այս մի քանի տարվա վրայի աշխատած ծրագիրը իրականացնել և համոզված եմ մեր հեռուստայի տողների շատ-շատեր այժմ մտածում են, թե սա ինչ ծրագիր է, որ մի քանի տարի աշխատել են և իրականացրել են։ Կիսվենք մեր հեռուստայի տողների հետ, հարգելի բարեկամներ, այսօր մենք խոսելու ենք ստակերի, ստակ մարկետի ուրեմն մասին, ընդհանուր առմամբ և չմտածեք այն մարդիկ, որոնք չեն իմանում, թե ստակերը և ստակ մարկետը ինչ է, այսօր մենք ունենք այստեղ ստակերի մասնագետ, Կարո Կարապետյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք այսօր։ Նմանապես։ Եվ ուրախ եմ, որ վերջապես այժմ մեր հեռուստայի տողները գիտեին, թե ինչ ենք պլանավորում այս մի քանի տարիներ։ Կարող ենք մեր հեռուստայի տողներին ուրեմն ծանոթացնել այն մարդկանց, որոնք իհարկե չգիտեն, թե ինչ է ստակը, և մի փոքր ծանոթացնենք, թե դու ինչ ես անում այդ գործի մեջ։ Օքեյ, բարև ձեզ, ինչպես Ալինան ասաց, իմ անունը Կարո Կարապետյանը, ես արդեն քանի տարի է ստակներով եմ զբաղվում, և ուզում էի, որ խոսենք բոլորի հետ, թե ինչ է ստակ մարկետը, ինչ է նրանց ռիսկը, ոնց կարելի է մինիմայզ անել դա, և սեյֆլի ապահով ձևով ինվեստ անել ստակ մարկետի մեջ։ Ես կարծում եմ ամենաճիշտը կլինի ենթադրել, որ շատերը չգիտեն ինչ է, և այն հեռուստայի տողները, որոնք արդեն ծանոթ են ստակ մարկետի հետ, ստակերի հետ, համբերատար եղեք, որովհետև ձեզ համար շատ հետաքրքիր տեղեկություններ ենք պատրաստել, այդպես չէ։ Եվ այնպես որ հետևեք մեր ծրագրին այս կես ժամվա ընթացքում, և նախքան ուրեմն այսօրվա ծրագիրը հարցերին ուրեմն անդրադառնալ, ասեմ, որ ծրագրի ընթացքում կարող եք զանգահարել, և մենք կպատասխանենք ձեր հարցերին։ Եվ սկսենք, թե ինչ է ստակը։ Օքեյ, ուրեմն ստակը կոմպանիի մասնաբաժին է, որը որ թույլ է տալի մարդկանց դառնալ ինչ-որ միջապով բաժնատեր կոմպանիի։ Այսինքն ստակ, երբ որ ասում ես ուրեմն ստակը ինչ-որ կոմպանիի մասնաբաժին է, դա public company-ներին է վերաբերվում, օրինակներ կտաս մի քանի company-ների, որոնք ունեն ստակեր։ Այո, անպայման, Microsoft-ը, IBM, Netflix և շատ սրանք technology company-ներ են, բայց ամեն ճյուղից կա, ասենք ExxonMobil, կա Netflix, գրեթե ամեն company-ներ, հզոր company-ներ public company-ներ են և ունեն իրանց ստակը։ Այսինքն շնորհակալություն, այսինքն այն հեռուստայի տողների համար, որոնք այժմ լսում են, թե ինչ է ստակը, նրանք պետք է հասկանան, որ ստակը, ուրեմն մարդիկ ստակ մարկետի մեջ ինվեստ են անում, ստակեր առնում են, որպեսզի դրամ աշխատեն, այսինքն ինվեստմենտի պես բան է։ Երկու ձև կա և երկու տարբեր պատճառ կա, թե ինչ են մարդիկ ստակ առնում։ Կա, որ մարդիկ առնում են long term investment-ի համար, տարիներ, 10-20 տարի, նույնիսկ թոշակի համար պատրաստում են, և ասենք ամեն ամիս ինչ-որ որ գումար, այդ գումարով առնում են ու ասենք սպասում են, որ թոշակի գնան և ծախեն ու ասենք որպես թոշակի եկամուտ։ Սո կա long term investment և կա մարդիկ, որ անում են որպես եկամուտ, որպես աշխատանք, full time աշխատանքի նման։ Եվ ես համոզված եմ, որ ծրագրի ընթացքում էլ կանրադառնանք այդ ուրեմն բանին, եթե ինչ-որ մեկ ուզենա որպես աշխատանք անդրադառնա ստակերին, կարող է և օգտակար լինել, այո։ Սա իմաստը հենց է շոյի ենա, որ եթե մարդիկ ցանկանում են ու եթե հիմա անում են իրանց ցույց տալ ճիշտ ճանապարհները, որով շատ-շատ ասենք բոլորս էլ լսում ենք, որ շատ մարդիկ շատ գումարներ են կորցնում ու որ հարցնում եմ ես ասենք, թե ինչ է պատճառը, մեծ մասամբ պրիմիտիվ քայլեր է, շատ պրիմիտիվ սխալներ է, որ կարելի է շատ հեշտ դրանք խուսափել, էլի խուսափել, հա։ Ուրեմն նախքան ուրեմն այդ սխալները անցնելը, մենք մեր հեռուստայի տողներին ասենք և ծանոթացնենք, թե ինչպես կարելի է գնել և վաճառել ստակը, որտեղ կարծում դա ամենա առաջի քայլն է, եթե ինչ-որ մեկ ուզում է ստակեր առնել։ Անպայման, այո։ Օքեյ, ուրեմն թե կախվածա ձեր ցանկությանը, ինչ եք ուզում, եթե ուզում եք սա դարձնեք որպես long term investment, ուրեմն դրա համար ամենալավն է բացել retail account-ը, որը որ շատ հեշտ է, բանկի նման company-ներն են, Scott Trade,
Fidelity, Ameritrade, որ բանկի նման էլ account-ը բացում եք, թղթեր կա լրացնում եք, գումարը check-ը կինաց տալի կամ wire transfer-ը կանում ու գնում է ձեր account-ում։ Ու դա մնում է account-ում որպես savings կամ նույնիսկ checking account-ի նման։ Ու ստանում եք ձեր անձնական username-ն ու password-ը, որ online մտնում եք եւ access-ը կանում ձեր account-ը, ու այդ account-ից արդեն կարող եք որոշեք որ ստակը առնեք, ծախեք եւ ինչքան եք ուզում պահեք, դա արդեն լրիվ ձեր հայացողության տակ է իհարկե։ Դա առաջի ձևն է։ Եվ ես ուրեմն երևի դու իմ երկրորդ հարցին այժմ պատասխանելու ես, որ ասացիր առաջի ձևն է։ Ես ուզում եի իմանալ անպայման է որ անձը ունենա broker, որովհետև գիտեմ, որ մենք միշտ լսում ենք, անձամբ ես ինքս, երբ որ լսում եմ, միշտ իմ մոտ այնպես է տպավորվել, որ պետք է անպայման ունենաս broker, որը զբաղվում է ստակերով եւ դու մենակը չես կարող դա անել։ Չէ, չէ, դա ճիշտ չի, ավելի լավա, որ անձը ինքը իր գումարով զբաղվի ու ինքը իր որոշումները կայացնի, որտեղ միայն ինքը կարա իր ամենա լավ ցանկանալը ինքը իրան կարա ամենալավ ցանկությունը էլի։ So ավելի լավ կնի մարդը ինքը իր account-ը միշտ manage անի։ Եվ կարևոր է կատակի ձևով ասենք, որ որևէ մեկին չես մեղադրի, չես ասի, որ broker-ը սխալ ընտրություն արեց։ Այդ էլ կա, եթե մի սխալ լինի ուրեմն։ Եվ հետևյալ հարցը, ինչու են մարդիկ, դու արդեն խոսացիր դրա մասին, բայց ինչու են մարդիկ ստակերի մեջ ինվեստ լինում, դու ասացիր, որ կա long term եւ short term, բայց արդյոք կարող են նրանք ուղղակի part time անել, եթե ուրիշ investment-ներ ունեն, որովհետեւ ես համոզված եմ, որ շատերը նամանավանդ էսի economy-ի մեջ մի քիչ վախեցած են եւ ավելի զգուշորեն են մոտիկանում յուրաքանչյուր բանին, որը investment է, յուրաքանչյուր բանին, որտեղ իրենք պետք է իրենց դրամերը դնեն։ Մի փոքր խոսենք, թե ինչն է պատճառը, որ դու այսօր մասնագետ լինելով, ուրեմն կոչ կանես մեր հայրենակիցներին, մեր հերոստայի տողներին, որ նրանք էլ սկսեն զբաղվել ստակերով։ Հա, օքեյ, ուրեմն long term-ը ասացի, թե ոնց է retail account-ը բացում, իսկ եթե մեկը ցանկանում է part time, full time, նույնիսկ part time զբաղվել եւ որպես եկամուտ, դա կոչվում է proprietary accounts, proprietary accounts. Ու դա մի քիչ ավելի շատ բարդ է, որովհետեւ մարդ չի կարա գնա, ասենք, ինչ-որ մի company ստեղ նամարավանդ ստեղ Կալիֆորնիայում եւ ասի, ես ուզում եմ proprietary account։ Այդ account-ները, այդ company-ները Wall Street-ի վրա են գտնվում, բոլորը։ Եթե կարելի է մի փոքր բացատրես, թե proprietary accounts-ը ինչ տարբերություն ունի մնացած account-ներից, որպեսզի մեր հերոստայի տողները հասկանան, թե ինչի նկատի դու ունեիր։ Ասա, ուրեմն proprietary account-ը հենց հատուկ full-time աշխատողների համար է, որ դա դարձնում են իրանց աշխատանքը եւ ամեն օր զբաղվում են դրանով։ Ուրեմն New York-ում company-ները ձեզ տալիս են ձեր դրած գումարի վրա 10, 20, նույնիսկ 40 անգամ գումարը, որ կարանակ ավելի մեծ trade-ներ անեք եւ ինչ որ մի նորմալ գումար եկամուտ ստացվի, որովհետեւ եթե այսինքն մեկը ունի $10,000, $10,000-ով չի լինի շատ մեծ trade-ներ անել, որովհետեւ stock-եր կա, օրինակ Google-ը ինքը $500 մի share-ը։ Wow. So, այսինքն 20 share առնելով $10,000 դնելով չես կարող գործի մեջ մտնել։ Հա, դա նորմալ ձևի չի լինի։ So, եթե ցանկություն կա այտենց գործով զբաղվելը, New York-ում ես company-ների հետ աշխատում եմ, որ կարա օգնեմ ցանկացողներին, որ setup անեն այդ proprietary account-ը, եւ այդ ժամանակ $10,000-ի վրա իրանք կտան $100,000, $200,000, նույնիսկ $400,000 buying power account-ի մեջ, այդքան line of credit-ի պես, line of credit-ի նման է, հա։ Ու ես մեծ մեկ-մեկ որը մարդկանց բացատրում եմ ես տարբերությունը եւ ասում եմ, որ 10,000-ի վրա կտան 100,000 կամ 200,000, առաջի հարցը մարդիկ տալիս են, ասում են կարանք էտի հանենք։ Ես ծեր մտածում եմ, որ տենց կմտածեն։ Չէ։ Եվ կարող են, չէ՞ կարող, չէ՞, դա միայն trade անելու համար է։ Այո, այո, ասեմ Wall Street-ի company-ները շատ-շատ խելացի են եւ իրանք թույլ չեն տա, որ իրանք դրած 100-200,000-ը երբ ուզեք հանեք, դնեք, դե բազա որ եթե հանեք, կարող է եւ էլ չդնեք էլ։ Ցավոք սրտի, այո։ Բայց եթե 100,000 ձեզ տան, դուք 10,000 դնեք, 100,000-ը իրանք դնեն ձեր account-ում եւ մի ամսում, երկու ամսում դուք 100,000-ը
ուշադրությամբ ամեն ինչը ստուգելով չարտերը եւ այլ ամեն ինչը որը որ պետք է անել ինվեստ անեք եւ դարձնեք 150,000 այդ 50,000 տարբերությունը արդեն շահը լրիվ ձեր այդի երբ ուզեք կարակ հանեք արդեն այդի չի լակապ չի լինում էլի չի երբ որ արդեն քո շահն է կարող ես հանել առանց որևէ խնդիրի բայց իրանց տված գումարը չեք կարող հանեք Pastor, da proprietary account-ներն են, եթե սխալ չասեցի։ Proprietary account-ն է, այո։ Էդի մի քիչ բարդ է, որովհետև դրա համար պետք է մարդի գնան fingerprint-ների եւ պետք է լրացնեն մի հատ form, որը որ մոտ գրեթե մի 50-60 edge form է, որ իրանց historian-ը U4-ը կոչվում, ու U4-ը լրացնում են այն մարդիկ, ովքեր որ register պետք է լինեն Securities and Exchange-ի հետ։ Նույնիսկ ես տարիներ առաջ ընդունվեցի Ameriprise Financial որպես financial advisor ու U4-ը նույն ֆորմն էր, որ ես պիտի լրացնեի։ Background բանն է, էլի check-ն է։ Շատ հետաքրքիր է։ Ասենք մեր հերոստայտողների նախքան հաջորդ հարցին անցնելը, որ եթե որևէ մեկը հետաքրքրված է եւ ցանկություն ունի այս գործի մեջ խորանալ կամ նոր սկսել, կարևոր չի որ ունենա գիտելիքները, դուք կարող եք զանգահարել Կարոյին պաստառի վրա երևացող հեռախոսահամարով եւ նա մեծ սիրով ձեզ կբացատրի, թե այս գործի մեջ համար ինչ է պետք, ինչ գիտելիքներ է պետք եւ ինչպիսի դուք income, ինչպիսի outcome կունենաք այս ամենի մեջ ձեր ժամանակը եւ ձեր գիտելիքները ինվեստ անելու դեպքում։ Այո։ Եվ ես ուզում եի հաջորդ հարցին անցնել, դու քիչ առաջ օգտագործեցիր այդ բառը, որից շատերը խուսափում են այժմ investments։ Ուհ։ Եվ ուզում եի իմանալ, չէ՞ որ ամեն investment-ի հետ իր ռիսկերը կա։ Այո։ Եվ stock market-ի մեջ ինվեստ անելու եւ ուղղակի stock-եր առնելու ռիսկերը որոնք են։ Okay, ճիշտ ամեն ինչի մեջ ռիսկ կա, stock market-ի մեջ չկա, բայց հիմա նամանավանդ վերջի տարիները կարելի ասել, որ տեխնոլոգին շատ զարգացել է, ինտերնետը կա, iPad-ները ունենք, ամեն ինչ ունենք, եւ brokerage company-ները իրանք արդեն շատ իրանք տեխնոլոգին են զարգացրել, կա ձևեր, որ ձեր ռիսկը լիմիտ անեք։ Այսինքն, եթե մեկը ուզում է $10,000 դնի stock market-ի մեջ եւ չի ուզում կորցնի $1,000-ից ավել, 10%, այսինքն իմ ռիսկիս level-ը չափսը 10%-ն է, 10%-ից ավել չեմ ուզում կորցնել։ Հետաքրքիր է շատ։ Այդ մարդը կարա իր account-ի մեջ, program-ի մեջ դնի իր ցանկությունները, թե ինչքան է։ Օրինակ, եթե ինքը $10,000-ը դրեց եւ առավ 1000-ած share, որը որ $10 արժի, ընդհանուրը $10,000-ի եղավ այդ առուցախը, նա ինքը կարա դնի, որ եթե հիմա $10 է ստակը, եթե իջնի $9, ես թելադրում եմ սիստեմին, պրոգրամին, որ դա ծախի բոլորը, վարկյանական, եւ թույլ չտա, որ հանկարծ $9-ից ներքև ընկնի, այսինքն ընդհանուր գումարը, հա, ընդհանուր գումարը 10%-ից ներքև հանկարծ չընկնի, ու մեծ մասամբ brokerage company-ները իրանք գարանտիա են տալի, որ մի վարկյանում կամ քիչ, մի վարկյանից ավելի արագ իրանք այդ օրդերը իրանք execute կանեն, make sure կանեն, որ վստահացնում են, որ իրանք դա կայացնեն ձեր համար եւ նույնիսկ $1 ավել չեք կորցնի ձեր դրած չափսից, թե կլինի դա 1000, թե կլինի $500 կապ չունի։ Եվ դա անպայման պետք է այդ company-ների միջոցով արվի, թե ինչ որ ուրիշ պրոգրամներ կան, որոնք կարող են մեր հերոստայտողները գնել կամ օգտագործել։ Չէ, դա էտի պիտի պարտադին անեն brokerage account-ների միջոցով։ Ես ձեզ ասեցի երկու ձև կա, երկու account կա, ոնց որ retail account-ը եւ proprietary account-ը։ Երկուսն էլ ձևեր ունեն, որ կարանաս հնարավորություններ ունեն, որ դնես քո ցանկացած լիմիտները։ Okay. Եվ անպայման իրանք է դրանք կպաշտպանեն եւ թույլ չեն տա, որ դուք դրանից ավել կորցնեք։ Դե պարզա ասենք, որ մարդ գնում է ստակը, այն հույսով է առնում, որ պետքա բարձրանա վերև։ Ասենք օրինակը, եթե $10-ով առա, ուզում է որ բարձրանա ինքը։ Բայց եթե հանկարծ հակառակ դրա գնաց, կա ձևը, որ պաշտպանելու են։ Այսպեսի հարց առաջացավ մոտս այն հերոստայտողները, որոնք հետևում էին մեր ծրագրին ամենասկզբից եւ այն հերոստայտողները, որոնք նոր մեզ միացան, ասենք որ խոսում ենք ստակերի մասին եւ այսօր այստեղ է գտնվում Կարո Կարապետյանը, որը ստակերի մասնագետ է։
մեր հերոստայտողներին, որոնք այժմ դիտում են քեզ, ինչով կարող ես օգնել, եթե կարող ես մեկ անգամ եւս խնդրում եմ ասել, թե եթե իրենք ուզում են ինվեստ անեն ստակերի մեջ, թե այն մարդիկ, որոնք ցանկություն ունեն այս գործի մեջ ուրեմն խորանալու, խնդրում եմ մի փոքր ասես, թե ինչով դու կարող ես օգտակար լինել։ Օկեյ, ամենամեծ բանը, որ ես կարամ օգտակար լինեմ, խորհուրդն է, իհարկե, ու խորհուրդ կտամ, որ 3 քայլ կա ստակ առնելուց առաջ, միջև ստակ